Հաւատքը սրտից է բխում։ Հաւատքը մտքից չի բխում։ Այսօր ում որ հարցնես, կասա ես հաւատում եմ, դա մտքից է, դա հաւատք չէ։ Եթե քո սրտի մեջ չի երկմտես, սարին ասես ելիր եւ ծովը ընկնի, նա կհնազանդվի քո խոսքին։ Երեք անգամ, երեք անգամ ասում է, ով որ ասի, ով որ ասի, ով որ ասի, խոսքին գիտեք թանկագին ես, եթե քո սրտից խոսք ա դուրս գալիս, մտքից չէ, սրտից խոսք ա դուրս գալիս, որի մեջ չկա երկմտություն, չի կարա բնությունը քեզ չենթարկվի։ Չի կարա հիվանդությունը քեզ չենթարկվի, չի կարա դևը քեզ չենթարկվի։ Գիտեք թանկագինները, սատանայի վախը ինչումն է, որ հավատացյալները բնական ոլորտից չանցնեն գերբնական ոլորտ։ Սա է թանկագինները սատանայի վախը։ Դրա համար սատանային ձեռ տալում է, որ գաս ժողով է թաստում, գաս ժողով է թաստում։ Սովորական բնական կյանք։